Չորս պիկետը եմ հարթակ, պարոն նախար հայտարարված վարկային ծրագրերը, որոնցով ընկերությունները հնարավորություն ունեին մինչև 250 միլիոն դրամ վարկեր ստանալ սուբսիդավորվող տոկոսներով ու պետության համաֆինանսավորմամբ, հաստացի երբ կսկսեն աշխատել, շնորհակալություն։ Ասացի, որ դա վերաբերում է համաֆինանսավորման եւ վերաֆինանսավորման գործիքին, առետրային բանկերի միջոցով, կարծում եմ արդեն աշխատում է, որովհետեւ եթե որևէ առետրային բանկ այսօր իր գործընկերոջ հետ քննարկում է համապատասխանությունը տվյալ վարկային արժեվության պահանջներին, դա նշանակում է, որ գործընթացը սկսված է։ Ինչպես արագ այդ միջոցները կհասնեն վարկառներին, կախված է նրանից, թե առետրային բանկը եւ տվյալ վարկառում որքան արագ կգան համաձայնությունների, կառավարության ֆինանսական միջոցները արդեն հասանելի են։